Chainpoint-ը տարածաշրջանի ամենանշանակալի blockchain իրադարձությունն է։ Մենք էստեղ հավաքել ենք ընտրված մասնագետներ, փորձագետներ, ասոցիացիաների, համայնքների ակտիվ ներկայացուցիչներ։ Հատկանշական է, որ Հայաստանում ինժեներները եւ գիտահետազոտողները մեծ ունակություններ ունեն հենց ապագայի տեխնոլոգիաների կերպով։ Եվ մենք անհրաժեշտություն ունենք, որպեսզի Հայաստանում ստեղծենք այնպիսի էկոհամակարգ, որ ապագա կերտվի հենց Հայաստանում։ Blockchain որպես տեխնոլոգիա Հայաստանում ինքը արագ զարգանում է, բայց այդքան տարածված չի դեռ։ Chainpoint-ի նման միջոցառումները պետք են որ շատ հաջող լինեն, այսինքն տարին գոնե մի 3 անգամ նման բան պետք է, որտեղ հիմնական արժեքը այն է, որ կան հյուրեր արտասահմանից, կան ասենք local blockchain-ով զբաղվող մասնագետները, ու իրանք իրար հանդիպում են։ Ու այդ կապերը իրականում շատ հետո ապագայի միջով մեծ ազդեցություն ունեն։ Այ հենց սենց international event-ների միջոցով հնարավոր է այս ոլորտը զարգացնել։ Մենք շատ ենք ուզում այս ոլորտը զարգանա հենց Հայաստանում, դրա համար պարտադիր գտանք, որ պետքա հովանավորենք ու ինչքան հնարավոր է աջակցենք, որ այսպիսի event-ներ շատ կազմակերպեն Հայաստանում։ Պետքաստան Pastokent թիմը, որը որ Bitconstruct-ի product-ն է, և մենք ստեղծել ենք տեխնոլոգիա, որը որ թույլ է տալիս blockchain-ի դանդաղ լինելու և scalability-ի խնդիրները, որոնք հիմա հմական շուկայում իրանք լուծելու համար։ Chainpoint-ը այս տարի միավորեց 350-ից ավելի հյուրեր, մեզ մոտ 45-ից ավելի խոսնակներ ելույթ ունեցան, և այնքան տարբեր էին քննարկվող թեմաները, նույնիսկ այս 2 օրը չբավարարեց այս ամենին։ Միանշանակ լինելու են Chainpoint-ները շարունակական, սա առաջինն է և սա մեր 1 տարվա փորձի ամփոփումն է, այն բոլոր կապերը, որ մենք հասցրել ենք ձեռք բերել միջազգային ասպարեզում, այստեղ գործի դրվեցին, հա, այսպես հետաքրությունը վերջապես բավարարեցինք, թե ինչ ունի Հայաստանը առաջարկելու միջազգային blockchain համայնքին։